Մոսկվայի Լուժնիկի մարզա համալիրում տեղի ունեցած խառը մենամարտերի մրցաշարում Հայաստանը ներկայացնող Ալբերտ Ղազարյանը մեծ առավելությամբ հենց առաջին ռաունդում հաղթեց ադրբեջանցի Ռուսլան Մուրտազովին։ Հաղթանակից հետո Ալբերտ Ղազարյանը Արցախի Հանրապետության դրոշը ձեռքին նվաճումը նվիրեց հայ զինվորներին ու դիրքապաներին։ Ну что ж, Альберт Ղազարյան подтвердил репутацию бойца, который одинаково хорошо бьет и одинаково хорошо работает. Մայիսի 10-ին Ղազարյանը և Armfighting Federation-ի նախագահ Հայկ Ղուկասյանը ժամանեցին Երևան։ Զվարթնոց օդանավակայանում հավաքված երկրպագուները և մարզիկի հարազատները սպասվածի համաձայն մեջ շուքով դիմավորեցին հաղթողին։ Մենամարտը շատ բարդ էր, քանի որ հակառակորդս ադրբեջանցի էր։ Ուզում էի շատ ուժեղ ծեծել, ուղղակի մրցավարը ձեռիցս հազիվ տարավ։ Հաղթանակից գրավականը իմ մարզումներն էր, քրտնաջան աշխատանքները, թե իմ կողմից կատարված, և թե մարզչական, և թե պրամաուտարսկան աշխատանքները։ Մենք ընտրել էինք մի հատ մարտավարություն, որ մրցակցին կարողացանք խաբել և իջացնել դեպի ներքև, քանի որ մրցակիցը կանգնած դրությունից բավականին ուժեղ մարզիկ էր, և նաև բարձրահասակ, և նաև ձեռքերը երկար։ Փորձեցինք նրան խաբել և իջացնել, և դա մեզ ստացվեց։ Ռազմիկ Հովանիսյան, Տիգրան Ղուկասյան, Մարզական Երկիր։